հետ, ինչով եք դուք զբաղվում։ Այս էս պիղծերը ինչ իրավունք ունեն։ Նայեք իմ մասին ինչ ա գրում ու շանտաժ անում, ձայնայինով, իրա դեմքով, թե ես պտի գամ գրավոր գրեմ, որ նոր գործի ընթացք տաք։ Գարաժից դուռը սլայդ էի դնում մեջից, քաղաքապետարանից 7 հոգի իջան։ Բա տղա ջան, օրենքին դեմ ես, էս պիղծը օրենքով ա անում, ինչ եք դուք մտածում։ Ոստիկանություն, նայեք, էսի ով ա։ Ուշադիր նայեք։ Առաջի 1000 եվրոն կարաս լորդես արդեն Իդրամին։ Կուրսով հաշվի լորդի Իդրամին։ Ուշադիր։ Կարաս արդեն գցես։ 50,000 եվրո քունեմ տունը։ Էդ քո վզին է արդեն։ Էս մարդուն ինչ անեմ։ Գամ գրավոր գրեմ, որ հետևներդ շարժեք, գնաք իրան մի բան անեք։ Էս ինչ ա կատարվում։ Ինձանից 50,000 դոլար փող ա ուզում, շանտաժ անում, ասում է տուր, սենց վիդեոներ չանեմ։ Արա մի հատ գարաժի սլայդ էի դրե։ Հելա քաղաքապետարանից իջաք վրես։ Ոստիկանապետ, արդարադատության նախարարուհի։ Ունեմ երեխոց, ջնջակ։ Հեսա վիճակը նայեք։ Երեխոց կուցը չեղեմ, եթե դու Հիմա նայեք, հիմա նայեք։ Իմ երեխուն կպտում ա, հենց հիմա։ Արդարադատությունն ա, ոստիկանապետ ա։ Էս սրան որ գնամ կոկորտը կդրեմ։ Պտի կանգնեք, չի ասեք, գայլ գրի։ Արա հելել է TikTok-ով, Instagram-ով սենց պիղծի պես ա պահում, տարիներով։ Խի քայլեր չեք անում, խի քայլեր չեք անում, ոստիկանապետ։ Ինչ ես դու անում։ Սաղ օրը չգիտեմ, ինչ եք անում, հետո արա կանգնած պուբլիչնի ինձ շանտաժ անում, փող ա ուզում, 50,000 եվրո։ Եվրոյով է, ու սենց լիքը վիդեոներ կա, մի հատ չի։ Ես կարամ լռեմ, ես, բայց մեկին դայաղա լինելու կոկորտը կդրի գնա սրա, էս ոչ մի բանի պատճառով նստի։ Քննչական կոմիտե, երեխա, 6 տարեկան երեխուն ա սեռական հայհոյանքների բնույթ կրում։ Ինչ եք անում։ Դե սպասում եք մի հատ գարաժի դուռ դնեմ, գա գարաժի դուռս, ասեք, գնա քաղաքապետարան, ճարտարապետին դիմեք։ Խի եմ գժված, մարդավարի ասում եմ, սրա հարցը ոնց պտի լուծեք, արա։ Էսի ով էս ոչ մի բանը հելել է սաղից հայհոյում ա, ով պտի լուծի։ Էս ոչ մի բանին։ Էս ոչ մի բանն է, էս մոխիրը։ Իդրամը սպտեն արա ու շտեն արա ու շարունակի 50,000 եվրո դոլարի կուրսով չէ, ստուգելու եմ, մորդ քուրը։ Ահա։ Դուրներդ գալիս ա, չէ՞։ Դուրներդ գալիս ա սենց քֆուրներ լսել։ Հիմա ես դիմում եմ ոստիկանապետին, արդարադատության նախարարին, ոստիկանապետին, քննչականի պետին, երեքիդ միասին դիմում եմ։ Ինչ ա կատարվում։ Խի եք դուք սպասում դանակը ոսկորին հասնի։ Թե դա օրենքի մեջ ա, որ մեկը մի հատ մի բան անի, այն մեկն է գնա առնվազն էս մարդու պտի դանակը դնես կոկորտին, կդրես ու պուբլիկավատ անես հրապարակով։ 6 տարեկան երեխուն, իմ աղջկան սեռական բնույթի քֆուրներ ա անում ու մի հատիկ վիդեո չի, 3-4 հատ տարբեր կա։ Հիմա ինչ ա, դանակը ոսկորին եք հասցնում, գնամ ես ոչ մի բանին վերացնեմ, չեմ անելու։ Ես թողում եմ Աստծու դատաստանին, բայց այս վիդեոն անում եմ նրա համար հատուկ, որ մարդիկ կլինեն, չեն կարա իմ նման կուլ տան այս ամեն ինչը։ Ոնց ասեմ, անիմաստ սենց ոչ մի բանի պատճառով գնալու են նստեն։ Մի հատ կոսմետիկ ռեմոնտ եմ անում, վիդեո եմ անում, ուրախանում եմ։ Հələ չարած, գալիս եք գլխի շնչիս եք կանգնում։ Ինչ վիդեո անում եմ, հետևում եք ինձ ցավացնելու համար, իմ բյուջեին կպնելու համար գալիս եք օրենք եք շարժում, բայց պղծին ով պտի օրենք բացատրի։ Խի ես պտի հելնեմ անպայման գրավոր գնեմ ոստիկանությանը, էս ինչ, էս ինչ պիղծը, իմ երեխուն, իմ կնգան, իմ մորը, իմ սրբությանը կպնում ա, նոր հելնեք շարժվեք։ Ախր դուք չեք տեսնում էս ամեն ինչը, թե դուք նրա համար եք, որ տնակ մի հատ գարաժի դուռ անօրինական փոխեմ ձեր ասելով, էդ վաղ հայտնվեն օրենքի։ Կապիկ էի վեկալ է պահում, կապիկ։ Հասկանում եք, որ այդ կապիկը 100% շատերից լավը, վրես գրելով գրում էին։ Ինչա տեսել էին, յան իմ կենդանուն լավ եմ, փողի ալիքա։ Բա խի էս պղծին չեք լուծում։ Կներեք, որ ես ջղայն անում եմ, ուրիշ տարբերակ չկա, ներվայնացած եմ։ Հարցը լուծեք էս պղծին, թե չէ չգիտեմ սրան էլ ինչ կանեմ։